Սիրելի հեռուստատեսի տողները, շարունակվում է առավոտ լուսոն ու ինչպես գիտեք, մենք յուրաքանչյուր օր ներկայացնում ենք օրվա նշանավոր հոբելյարներ ու երբեմն հնարավորություն ենք ունենում նրանց հյուրընկալել մեր տաղավարում եւ անձամբ շնորհավորել։ Այսօր այդ օրերից մեկն է։ Սիրելի հեռուստատեսի տողներ, տաղավարում գրող հրապարակախոս Վարան Մարտիրոսյանն է, ում ծնունդն է այսօր բարելույս Վարան Մարտիրոսյան։ Բարելույս եւ Կարենն էլ հաստատ շատ լավ նկարել։ Արհեռուստա ընկերության, այսպես ասած, հիմնադիր խմբից ենք եւ այդ ընկերական վերաբերմունքը դրանից է գալիս։ Ողջունները մեր օպերատոր Կարենին։ Պարոն Մարտիրոսյան, սկսենք մեր զրույցը, շատ տարբեր հարցեր ենք պատրաստել, թե գրքերի մասին, թե ձեր կարծիքի այսօրվա գրական աշխատանքների եւ ուսանողների, բայց ինձ առաջինը ինչ հետաքրքրում է, ինչպես է ձեզ հաջողվում մշտապես երիտասարդ մնալ գրքերում անկախ տարիքից ու ներկայացնել այդքան լավ մեր ուսանողների կյանքը, խոսքը իհարկե բամբակե պատեր վեպի մասին է, որը վերջերս եմ ընթերցել ու շատ տպավորված եմ։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ եթե հոգով երիտասարդությունը բացակայում է, եթե երիտասարդ չէ արվեստագետը հոգով, ավելի լավ է զբաղվի ուրիշ բան զբաղվում գտնի, ասենք, չգիտեմ, հող մշակի, ինչ որ, չնայած երևի այնտեղ էլ ինչ որ ներշնչանք պետք է, բայց բոլոր դեպքերում արվեստը, գրականությունը պահանջում է այն գժությունը, որը հատուկ է երիտասարդությանը, այն անխոհեմությունը, որ դու ասենք Շեքսպիրից, Չարենցից, Նարեկացուց հետո գրում ես, դա արդեն երիտասարդության նշան է, այսինքն, եւ եթե դա քեզ այն պահին, երբ որ դա դադարում է քեզ ուղեկցել, երբ որ դու հարմարվում ես եղած ճաշակներին կամ շարունակում ես ինչ որ մի բան, որ արդեն բոլորը արել են եւ բոլորին ծանոթ է այդ պատճառով հեշտ ծամելի, ուրեմն դու արդեն ծերացել ես։ Բամբակե պատեր վեպից խոսեցին, գիտեմ, այս գիրքը նախորդ տարի էր հայտնվել գրախանութներում ու այստեղ դուք ներկայացում եք սովետահայ ուսանողության առօրյան կյանքը ու նաև այն կենցաղը, այն խնդիրները, գիրք եւ երաժշտություն փնտրելը, մարդկային փոխհարաբերությունները, երազանքները, վախերը, ու ինձ հետաքրքիր է, այսօր դուք շփվում եք ուսանողների հետ ու որքանով են նման կամ տարբեր այս սերունդները։ Ես ժամանակ առ ժամանակ դասավանդում եմ Երևանի պետական համալսարանում, վարպետության դասեր լրագրության բաժնում, գրականության անջատումը պետությունից հատուկ դասընթաց Բրյուսովի համալսարանում եւ Ոսկե Ծիրանի կինոդպրոցում սցենարական արվեստ, քանի որ իմ կրթություններից մեկով եւ մասնագիտություններից մեկով ես կինոսցենարիստ եմ։ Ուրեմն մի քիչ դիպվածային են շփումներս, բայց ես հիացած եմ մեր երիտասարդությամբ, ներքին ազատ մեծ ներքին ազատություն ունեն, չունեն ինչ որ բաներ, որոնք որ նախորդ էպոխայի, այսինքն սովետական շրջանի պարտադրանքների բերումով կամ սահմանափակումների բերումով էր պայմանավորված, ասենք ժամանցը քիչ էր, կինոները քիչ էին, դրա համար գրականությունը զբաղեցնում էր շատ զանգվածային, զանգվածեղ ուրեմն տեղ, բացի դրանից համարվում էր քարոշչության պրոպագանդայի գլխավոր գործիքներից մեկը եւ անձամբ ընկեր Ստալինի խովանավորության տակ էր գտնվում եւ վերահսկողության, ասենք Չարենցի, Աքիլես եւ Պիերոն 33 թվականին անձամբ Ստալինն է արգելել, այսինքն այստեղից որ մատնագրեր գրեցին, ի վերջո արագ թարգմանեցին ռուսերեն, դեռ գիրքը տպարանում էր, տարան Մոսկվա, Պալյանո, Պալյանիչկո, թե ինչ այդպեսի, այս ազգանունը Գլավլիտի ղեկավարը տվեց Ստալինին եւ Ստալինը ասել էր, որ ես կարծում եմ, որ пока это ещё не своё время, передайте, пожалуйста, вашему Чаренцу, այսպեսի մի բան եւ դա չտպվեց։ Կրկին բամբակե պատ։ Այո, այդ բամբակե պատերը ժամանակ ավելի փշալարեր էին եւ շատ ավելի խիստ էր գնդակահարության պատեր էին, այսինքն բամբակե պատեր արդեն
Brejnev-ի ժամանակ էր, բայց ուզում եմ ասեմ, որ այն ժամանակ կային շատ այդ սահմանափակումները ունեին իրենց օգուտը, այսպես ասած, դա ինքն ինչ-որ ոլորտներով զարգացումներ, ասենք ծանոթությունը քաղաքացիության հետ։ Այսօր այդ սահմանափակումները չկան, բայց մենք ունենք հրաշալի ստեղծագործ երիտասարդություն ներքին ազատությամբ, անկախ ֆինանսական անկախությամբ սկսած ուսանողական վաղ տարիքից, ինչը ինձ հիացնում է, ասենք, օրինակ իմ տեսած ուսանողուհիների ում հետ, որ առ ասենք մոտ 80%-ը որպես մատուցողուհի աշխատել եւ այլ, դա տղաները ինչ որ ուրիշ զբաղմունքներով, բայց դա շատ իրենց որպես անհատականություն հասունացնում է, ուղղակի այդ հրաշալի անհատականություններին մենք պետք է կարողանանք տալ գործիքներ ճանաչելու լավ քաղաքականությունը, ոչ թե այդ սահմանափակման ժամանակների նման գլուխները զուբրի տանենք, կարճ ասած, այլ իրենց հաճույք ստանան իրենց համար, որովհետև արվեստը, մշակույթը, քաղաքականությունը առաջին հերթին հաճույք է, գեղագիտական հաճույք, ճանաչողության հաճույք, նույնիսկ եթե ինչ-որ մի բան մերժում ես, բայց դու կարողանում ես ճանաչելով մերժել, դա նույնպես մտքի արկած է եւ նույնպես գեղագիտական հաճույք է։ Պարոն Մարտիրոսյան, քիչ առաջ խոսում էինք Չարենցից, դուք էլ ունեք Չարենցի հետ կապված գիրք գրված, այդ ռիչը սցենար, հա, կարելի է ասել։ Կինովեբ, կինովեբ կամ կինոսցենար, այո, կամ կինոսցենար։ Ինչ կարծիք եք, եթե շատ շուտով դա վերածվի ֆիլմի ու ոնց եք պատկերացնում ձեր համագործակցությունը ռեժիսորի հետ, կամ ասենք պատրաստ եք Չարենցի կերպարը նկատմամբ այլ ինչ-որ անկալման կամ հարմարեցքի ինչ-որ փոփոխման։ Գիտեք, ես քանի որ այսպես ասեմ, արեստավար սցենարիստ եմ եւ այս սցենարը վաճառված սցենար է, այսինքն սա ավելի սա գրվել է Շարմ ընկերության եւ Մոսկովյան մի ընկերության համատեղ պատվերով, մեր պայմանագրով սահմանված են իմ իրավունքները եւ պարտականությունները։ Ես իմ պարտականությունների մեծ մասը արել եմ Արևմտյան սկզբում, Արևմտյան պայմանագրերի նման, ամերիկյան, շատ խիստ են այդ պայմանագրերը սցենարիստների առնչությամբ, այսինքն որ դու վերջացնում ես, քո միջամտության հնարավորությունները շատ սուղ են, բայց իմ պրոդյուսերների կողմից ես տեսել եմ վստահություն իմ հանդեպ, այսինքն որոշակի փուլերում ինձ հետ խորհրդակցել են ռեժիսորի անձի հետ կապված, տեխնատիկյան հետ կապված։ Դեռ հստակ տեղեկություն չլինենք երբեք։ Դեռ հստակ չէ, բայց ուզում եմ ասեմ, ինձ վերաբերմունքը սա է, դուք պատվիրել եք, ես գրել եմ, գնացեք նկարեք, դուք եք պատասխան տալիս արդեն իրագործման համար, որովհետև ես սցենարիստ եմ։ Չես կարող, սցենարիստը չի կարող գնալ ռեժիսորի կողքը կանգնել, ասել, չէ, գիտես, այսպես նկարի, կամ չէ, ես Չարենցի քիթը ինչի ա փոքր, ինչի մեծ չի։ Չէ, բայց միջև այդ նախապատրաստական աշխատանքներ են, չէ՞ գնում, որ կարելի է այսպես ամեն ինչ հատ-հատ շարվում իր հետևից։ Ես կարծում եմ, որ դա ռեժիսորի գործն է, այսինքն ռեժիսորի խնդիրն է սցենարիստի հետ խորհրդակցել, պրոդյուսերի խնդիրն է խորհրդակցել այնքան, ինչքան որ իրենք անհրաժեշտ են համարում, պատասխանատուները իրենք են։ Ամեն դեպքում վստահելի ընկերություններն ու վստահենք, որ արդյունքը հրաշալի կլինի, մենք անհամբեր սպասում ենք։ Պարոն Մարտիրոսյան, Չարենցի լեզվին մենք ծանոթենք բանաստեղծությունների միջոցով ու ընթերցելով Չարենցա կինովեպը, կինոսցենարը, մենք նույնպես հասկանում ենք, որ Չարենցի լեզուն ձեզ համար հայոց լեզվի ամենաբարձր կետում է գտնվում։ Ինձ հետաքրքիր է, ձեր գրքում վերականգնված է նաև Չարենց մարդու առօրյա խոսքը։ Ինձ հետաքրքիր է, արդյոք դուք օգտվել եք պատմական նյութերից, թե սա ձեր ներդրումն է կինոսցենարում կամ կինովեպում։ Մանեշնորակալություն վերականգնել բառի համար, որովհետև այս մեր 3D ժամանակներում շատ կարևոր է գրականության վրա էլ այդ բեռը ընկնում, որ հենց տեքստային մակարդակով, հենց սցենարի մակարդակով այդ 3D-ն լինի, վերականգնված լինի ժամանակաշրջանը, թե չէ մնացածը Վիկիպեդիա է, հազար ու մի գիրք է գրվել, հանրագիտարան է եւ այլն, դրանց կարող ես ծանոթանալ։ Այսօրվա նաեւ վիզուալացման ժամանակներում գրողի վրա այդ պարտականությունը ավելի
կարծես ուժեղ է ճնճնշումը։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, թե ինչ աղբյուրներ, ինձ համար հետազոտությունը գլխավոր մասն է աշխատանքի, այսինքն ես օրինակ կես տարի ուսումնասիրում եմ, հետազոտում եմ եւ գրում եմ 1 ամսում, 2 ամսում, որովհետեւ արդեն նյութն է գրում իմ փոխարեն։ Ասենք օրինակ հասարակ մի բան ասեմ, Չարենցը կարսից էր, ես էլ լեննագանցի եմ եւ այդ երբ որ մի օր հասկացա, որ Չարենցը երբ որ գրական չի խոսել, խոսել է նույն բարբարով, ինչ որ ես եմ խոսել իմ մանկության տարիներին, նույն բարբարով, ինչ որ գյումրեցիներն են խոսում, ասենք դա ինձ համար շոկ էր, բայց մյուս կողմից դա մի գույն էր, որ ասենք այդ Չարենցի արքայական հայերենը մի կողմից, մյուս կողմից մեզ բոլորի համար ճանաչելի սովորական բարբարը դրվեցին իրար կողքի եւ եւս մեկ գիծ էր, որով Չարենցը դարձավ իրական մյուս բոլոր գծերի հետ միասին, որովհետեւ ցավոք սրտի դասական դառնալով մարդ շատ արվեստագետներ, գրողներ, եւ հատկապես սովետական շրջանում այդ ավանդույթը դրված դառնում են ստվարաթղթի ֆիգուրաներ, ինչ որ մի հատկանիշ, օրինակ ասենք Իսահակյանը ծեր բարի մարդ է կարծես, բայց կարդացեք Իսահակյանի նամակները 14-ից 18-20 թվականներին, բոլոր նամակները սկսում են, որ ահավոր նյարդային վիճակում եմ, եւ ասենք այդ նույն Իսահակյանն է, Թումանյանն է, որ մասնակցել են ազգային ազատագրական շարժմանը, զենք են տեղափոխել, գումար են տեղափոխել կամավորական խմբերին զինելու համար, իսկ դրանցից բոլորին սարքում են իկոնաներ, սրբապատկերներ, բայց միաժամանակ տաղտկալի մարդիկ, որովհետև իկոնան, սրբապատկերը մի շերտ ունի, իսկ հանճարները 10 շերտ ունեն, այսինքն այն ինչ որ արել է սովետը մեզ հետ, այդ 10 շերտի ձրկել է այդ գրողներին, այդ մեծ այդ հանճարներին։ Հիմա մենք հնարավորություն ունենք վերականգնելու այդ շերտերը, եկեք վերականգնենք եւ հետաքրքիր ապրենք, ոչ թե ապրենք այդ ստվարաթղթի սահմանափակելը, այո, ստվարաթղթի սրբապատկերներով շրջապատված։ Ես այսպիսի հարցել ունեմ ձեզ, օրինակ ձեր գրքերում կանեք մուսա են, որոնք ոգեշնչում են պոետին։ Մի հետաքրական դրվագ հենց կինոսցենարում, երբ Չարենցը բանտ է ընկնում Մարիանա Բայվազյանի ուղղությամբ կրակելու պատճառով, Արփիկին հանդիպելիս ներողություն է խնդրում։ Ինչի ի պատասխան Արփիկին ասում է, այդ դու ինձ ներիր, որ քեզ մենակ եմ թողել մի մեծ երեխա։ Կմեկնաբանեք։ Իմ մեծ երեխա, այո, իհարկե, որովհետև այդ խնդրությունը, որ ուներ, իդեպ Չարենցը շատ հավանական է, որ հոգեկան հիվանդություն էլ ուներ, շիզոֆրենիա, այսինքն 26 թվականին, որ իրեն դատում էին, այդ ժամանակ մի այսքան բժշկական եզրակացություն են տվել, որ ես կարդացել եմ, եւ այն ժամանակվա լավագույն բժիշկները, լրջագույն բժիշկները, Չուբարի, եթե ճիշտ եմ հիշում, բժշկի ազգանունը, իհարկե հնարավոր է ինչ-որ մի քիչ, որ Չարենցին փրկելու համար են դա արել, մի քիչ սրել են, այսինքն մեկը դա, մյուսը հիմա ձեր խոսքի մեջ կներեք, իհարկե արդեն հակասություն կար, մի կողմից Չարենցը կրակել է Մարիանա Այվազյանի ուղղությամբ, իսկ կողմից, այսինքն Մուսայի վրա չեն կրակում, այսպես ասենք, էլի։ Չէ, այդպիսի էլի, այդպիսի բաներ կատեգորիա բանում չկա, կատեգորիզացիա չկա, էլի, որ սա կանայք Մուսա են, կանայք եւ Մուսա են, եւ մայր են, եւ ուրեմն անառակ են, եւ ստեղծագործելիս, օրինակ, ես էլ եմ ստեղծագործ, մի քիչ ստեղծագործում ես վերջերս, կանայք հատկապես ինձ համար ասոցացվում են Մուսա, հատկապես իմ արվեստին։ Հա, շնորհավորում եմ, ինձ համար էլ ասենք, ես երբ որ սիրահարված եմ, ամենալավը այդ ժամանակ եմ ստեղծագործում, թե արդեն լրիվ այլ աշխարհ է։ Հա, դե չգիտեմ, դու կարելի լավ։ Լավ, ամենայն դեպքում դու համաձայն չեք այդ մտքի հետ, որ կանայք միայն Մուսա։ Չէ, միայն Մուսա չեն, ոնց որ էլի, հա, ինձ թվում է, որ չարժի, դա շատ այս ռոմանտիկ ու դասական պատկերացում է, ինձ թվում է մենք ավելի հարուստ աշխարհում ենք ապրում, ավելի լայն։ Պարոն Մարտիրոսյան, դուք մի այսպեսի հետաքրքիր միտք եք ասել, որ գրողների մեծ մասը հիմնականում ապրելով քաղաքում գրում են գյուղի մասին, հա, օրինակ առուն քչքչած, գետը կարկաչեց եւ այլն։ Ինչ կասեք, ըստ ձեր ժամանակակից հայ գրականության մեջ այս խնդիրը լուծված է, թե դեռ շարունակում է մնալ արդյոք։
սերնդային առումով մի սերունդ դեպի ավելի երիտասարդները ավելի քիչ են այդ ձևերը թափում, այսինքն բայց դեռ կան, այդ որ ասենք պեսնես ինքը ասենք շաբաթվա 7 օրը փաբում է անցկացնում, բայց որ նստում է գրելու համո բիձեն տնկտնկալով բացես բանի գոմի դուռը ու մտավ հավերը դրան, չգիտեմ կովերը ընդեղից դրան երեսին բան, այսինքն այդ երկակի չափանիշները ես չեմ հասկանում։ Գրականությունը խիզախություն է, ես արդեն ասեցի, մենք գրում ենք Հոմերոսից հետո, Շեքսպիրից, Չարենցից եւ այլն, Բակունցից, արդեն Մաթեոսյանից հետո իրենք մեծ ճանապարհներ են բացել։ Եթե այդ կարող ես այդտեղով գնալ եւ այն շրանքներ թողած կլնեն, դրանք հավաքես, այդ մարդիկ, որ ասենք ձևեր են թափում, ասենք այտենց քաղաքում մի կենցաղով ապրում են, մի ուրիշ բանի մասին գրում են, որովհետեւ այդպես ընդունված է բան, իրենք վատնում են իրենց կյանքի ժամանակը եւ մեր կյանքի ժամանակը։ Մենք բոլորս պետք է աշխատենք իսկական լինել, որ մեզ տրված ժամանակը, որը ոմանց համար երկար է կամ երկար է թվում, բոլոր դեպքերում կարճ է իմաստով, որ պետք է այդ ժամանակը ապրել իսկական զգացողություններով, իսկական ապրումներով, առանց երկակի ստանդարտների, առանց ձևեր թափելու, առանց հաջոյանալու, առանց անընդհատ գլուխը բռնած, վախեցած։ Պարոն Մարտիրոսյան, հենց դա էլ ձեզ մաղթում ենք, որ իսկական պահերը շատ լինեն ձեր կյանքում, շրջապատված լինեք միայն դրական ու ազնիվ մարդկանցով ու իհարկե ստեղծագործական եռանդ ու երևակայություն, որպեսզի մենք էլ ընթերցողներս ունենանք շատ հնարավորություն կարդալ Վարդան Մարտիրոսյանի գրքերը։ Ինչու ոչ, այո։ Միանում եմ մաղթանքներին ես էլ։ Շնորհակալություն, որ օրը սկսեցիք առաջին ալիքի առավոտ լուսոյի եթերում, իսկ այս պահին երաժշտություն լսենք։